Սիրելի հայրենակիցներ, մենք հիմա գտնվում ենք ամրացված շրջաններից մեկում։ Առիթ ենք ունեցել խոսելու, որ վերջին տարիներին էական աշխատանքի կատարվել սահմանային պահպանության հնարավորությունները մեծացնելու համար, կառուցվել են ամրացված շրջաններ, կատարվել են ինժեներական աշխատանքներ։ Վերջին օրերին մեր գործընկերների նկարահանող խմբի հետ միասին մենք ձեզ ենք փորձելու ներկայացնել մեր կատարված աշխատանքի մի մասը։ Հիմա գտնվում ենք այդպիսի ամրացված շրջաններից մեկում, բարձրադիր լեռնային հատվածներից մեկում Հայաստանի Հանրապետության եւ գտնվում ենք հիմա ստորգետնյա հատվածում այդ բարձր լեռնադիր շրջանի, որտեղ ամրացված շրջանը իրենից ներկայացնում է փակ համակարգ, երկաթբետոնյա համակարգ, ծածկված նաեւ հողային շերտով եւ ըստ էության մենք գտնվում ենք հիմա գետնի տակ։ Անզեն աչքով, այսպես ասած, հնարավոր չէ դիտարկել նրան։ Իհարկե կան որոշակի բաներ, որ կհուշեն ամրացված շրջանի գոյության մասին, բայց նրա ընդհանուր ներքին ցանցը բնականաբար տեսանելի չէ որևէ մեկի համար։ Ամրացված շրջանը ունի խրամուղիներ, որով միացվում են իրար խրամաբջիջները, այդ խրամաբջիջները նախատեսված են թե առաջնագծի եւ թե թիկունքի ապահովման համար, այսինքն կախված տեղանքից ամրացված շրջանները հնարավորություն ունեն շրջանաձև պաշտպանության։ Ամրացված շրջանը պաշտպանված է անօդաչու թռչող սարքերից, իրենց կազմ կառուցվածքով նրանք բավականին ամուր են եւ ըստ էության պոտենցիալ մարտի ժամանակ կարող են ապահովել մեր զինվորների կենսունակությունը եւ հնարավորություն տալ ավելի լավ դիրքերից կամ ավելի շահեկան դիրքից իրականացնել մեր երկրի սահմանների պաշտպանությունը։ Մենք Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ողջ երկայնքով պիտի ունենանք նմանատիպ ամրաշինական կառույցներ, որոնք ապահովելու են մեր երկրի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անձեռնամխելիությունը։ Արդեն վերջին տարիներին դրանց թիվը հասնում է մի քանի տասնյակի։ Ես շատ կարեւոր ձեռքբերում եմ համարում զինված ուժերի համար եւ մեր ինժեներական մտքի համար, որովհետեւ սա առաջին հերթին մեր զինվորներին պաշտպանվածության, բայց միևնույն ժամանակ հոգեբանական հսկայական առավելություն է տալիս նրանց։ Եթե նաև դիտարկենք, որ սա ըստ էության սահմանին գտնվող ամրացված շրջանը հենակետ է, դիրք է, նախկին մեր տրամաբանությունից սա էապես տարբերվում է։ Թե իր հնարավորություններով, թե կազմով ու կառուցվածքով եւ թե իհարկե իր ամրությամբ։ Եվ քանի որ հիմա մենք գտնվում ենք խաղաղության շրջանում, շատ կարևոր է լուսաբանել, թե ինչ է ամրացված շրջանը, ինչի համար է նախատեսված։ Այն նախատեսված է տարբեր տեսակի հրաձգային զենքերով պաշտպանվելու համար, բայց միևնույն ժամանակ այստեղ կարող են լինել նաև սպառազինության ու ռազմական տեխնիկայի այլ նմուշներ։ Մենք հիմա փոքրիկ շրջայց կկատարենք, որպեսզի դուք ծանոթանաք, թե ինչ է իրենից ներկայացնում ամրացված շրջանը իր էությամբ։